Բարև բոլորին, ես Արսենն եմ, իսկ սա V-Ray բազային կուրսի 15-րդ դասն է։ Ես այսօր ձեզ ցույց կտամ ռենդերի մի քանի հետաքրքիր ասպեկտներ, որոնցից մեկն է կաոստիկան։ Եթե Google-ին հարցնենք, թե ինչ է դա, Google-ը մեզ ցույց կտա այսպիսի բաներ։ Փորձեմ շատ կարճ բացատրել, թե ինչ երևույթ է սա։ Ուրեմն, լույսի ճառագայթները փայլուն մակերեսների շնորհիվ, երբ որ հավաքվում են մի կետում, այդ կետի վրա տեղի ունենում շատ ուժեղ լույսի էներգիա, որի հաշվին մենք տեսնում ենք ճառագայթներից կուտակված բլիկներ, եւ այդ բլիկների տեսքը պայմանավորված են լինում ձեր ֆորմաներից։ Եվ հիմա փորձենք այդ բլիկները, այսինքն կաոստիկան, ստանանք մեր սցենայում։ Ես ունեմ sense մի հատ պարս սցենա, ստեղ ես կիրառել եմ HDR, որ իմ նախորդ դասերում կա, թե ոնց է պետք իրան տեղադրել ու օգտագործել։ Ունեմ երկու հատ լույսի աղբյուր, որտեղ HDR-ի լուսավորությունը մի քիչ թույլացրել եմ, մի հատ V-Ray Light ստեղ ունեմ, մի հատ V-Ray Light ստեղ, շատ փոքր եմ դրել V-Ray Light-ը, այ հեսա տեսեք, եւ ինքը ինձ մոտ disk կա, ոչ թե plain, եւ իրան տվել եմ ուղղություն, այսինքն փակել եմ իր ճանապարհը, ինքը կոնկրետ այս հատվածում է լուսավորում, հատվածից կողք լուսավորություն չկա։ Այս ամեն ինչը բնականաբար էլ իմ նախորդ դասերում կա։ Եվ ունեմ սենց մի հատ մատանի, իր վրա կա սովորական ոսկու մատերիալ, հատակը ինձ մոտ սովորական փայտի տեքստուրա է դրած, ես էլ իմ տեսեք այդ երկու HDR-ներն են, HDR-ներից մեկը բնականաբար ես տեղադրել եմ environment-ում, իմ background-ի տեղը, իսկ մյուսը տեղադրված է render setup-ի V-Ray գլխավոր բաժնի, environment ենթաբաժնի, GI environment-ի մեջ, այ հեսա, դա էլ այս փոքրն է։ Ընդհանուր render-ի setup-ը ինձ մոտ դրած է պարս փորձնական, որպեսզի մի քիչ արագ լինի, ստեղ տեսնում ենք noise threshold-ը դրած է 0.03, GI-ը սովորական irradiance map light cache, -4 -1 irradiance map-ն ադրած եւ light cache-ը 600։ Եվ տեսնենք ինչ ունենք այս պահին։ Սա մեր նախնական ռենդերն է, ինքը տևում է ընդամենը 28 վայրկյան, ստեղ կա համ HDR-ի լուսավորության ազդեցությունը, համ իմ դրած V-Ray Light-երինը։ Այս թեթև կապտությունը ես ստացել եմ իմ ձախ մասի V-Ray Light-ից, իսկ հիմնական լուսավորությունը աջ մասից։ Ուղղակի աջ մասի V-Ray Light-ից ես անջատել եմ, սրանք փակեմ, որ մեզ չխանգարեմ, ես իջացնեմ ներքև։ Ուրեմն ես անջատել եմ բլիկները, այսինքն affect reflection-ն եմ անջատել, որպեսզի արտացոլման մեջ չերև այս փոքր կետիկը, լույսի, եւ invisible, որ նույնպես էլի լույսը մեջը չերևա։ Եթե ուշադրություն դարձնենք այս հիմնական լույսը, ես դրել եմ շատ փոքր։ Այս լույսից ես պատրաստվում եմ գեներացնել կաոստիկա, ու ինձ ձեզ խորհուրդ, այն լույսի աղբյուրը, որը պետքա գեներացնեն ձեզ մոտ կաոստիկան, դրեք շատ փոքր, որպեսզի ինքը լինի ձեզ մոտ կետային եւ կաոստիկան ստացվի ավելի ընդգծված։ Հիմա եկեք ցույց տամ, որտեղից է պետք միացնել, որտեղ ուղղակի հայտնվի կաոստիկան։ Բացում ենք render setup-ը, GI բաժնից ամենաներքևում բացում ենք այս տողը, կաոստիկա գրած, ինքը sense փակա, դուք ուղղակի իր վրա click եք անում, բացում եք։ Ես այդտեղ միացնում եք հենց կաոստիկան։ Միացնելուց հետո ձեր մոտ արդեն բոլոր լույսի աղբյուրները սկսում են գեներացնել կաոստիկան, բայց ոչ հաճախա, որ պետքա լինում բոլոր լույսի աղբյուրները դրանք գեներացնեն, հիմնականում մի հատ լույսի աղբյուրը պետք գալիս, եկեք էս իջացնենք ներքև, ստեղ ես քանի որ գեներացնելու եմ այս մի լույսից, ձախ կողմի լրացուցիչ լույսից ես պետք անջատեմ, որպեսզի ինքը կաոստիկա չգեներացնի։ Ոնց ենք այդ ամեն ինչը անում։ Կապ չունի, որ լույսի աղբյուրը ձեզ մոտ նշեք, կարող է ձեզ մոտ շատ-շատ լույսի աղբյուրներ են, ամենապարզ տարբերակներից մեկը ասեմ։ Նշում եք սկզբից այն լույսի աղբյուրը, որը հենց ձեր կաոստիկայի գեներացիային է մասնակցելու, իր վրա անում եք right click, մտնում եք V-Ray properties, ուստեղ միանգամից հենց այդ լույսն էլ ձեզ մոտ նշված է լինում, տեսեք գրած է V-Ray light 001, սա հենց իմ նշված լույսն է։ Եթե ուշադրություն դարձնեք, ստեղ գրած է generate caustic եւ ճիճկեն միացրած է, ձեզ պետքա բացի ձեր հիմնական լույսից նշեք ստեղ բոլոր լույսերը եւ անջատեք այս ճիճկեն։ Ստեղ կարող է էլի շատ լույսեր ձեզ մոտ լինի, կախված ձեր սցենայից, բայց հիմնականից թողում եք միացրած, մնացած բոլորից անջատում եք։ Այս համ արագ կանի ռենդերը, համ էլ ավելի հասկանալի ու ճիշտ կոմպոզիցիա կունենաք կաոստիկայի։ Ստեղ ուղղակի սխում ենք close եւ անցնում ենք առաջ։
Եթե ես հիմա ուղակի սխմեմ render, ինքը ինձ մոտ արդեն կանի կաոստիկով։ Սկզբից շատ արագ կհաշվի կաոստիկան, որովհետև ֆատոնների քանակը դրած է քիչ, ու տեսեք արդեն սկսեց ինձ մոտ հաշվել, ու մենք ստեղ արդեն կտեսնենք այդ կաոստիկան։ Շատ հնարավոր է, որ դուք այսքան անելուց հետո render անեք ու ստեղ ձեզ մոտ ոչինչ չտեսնեք։ Այդ կախված է լինելու ձեր լույսի ուժից, կարող է շատ ուժեղ է դրած լույսը, կաոստիկան երևում է ոնց որ ինձ մոտ, բայց կարա շատ թույլ լինի դրած ու դուք կաոստիկա չտեսնեք, ձեզ թվա թե ձեր մոտ չի աշխատում։ Եթե տեսնում եք ձեր մոտ ոչինչ չկա, ձեզ խորհուրդ կտամ շատացնել կաոստիկայի էներգիան։ Այդ էլի նույն տեղն է գտնվում, բացում ենք էլի GI բաժինը, իջնում ենք ամենաներքևը, որտեղից որ միացեցինք այս կաոստիկան, ստեղ ուղղակի մի հատ պետք է սխմենք այս default գրածի վրա, ստեղ ինքը դառնում է advanced, ու ստեղ հայտնվում է multiplayer։ Եթե ես այս multiplayer-ը շատացնեմ, օրինակ դնեմ 10, հիմա նորից սխմեմ render, մենք կտեսնենք, որ էներգիան ստեղ ավելի շատացավ։ Տեսեք, նույնիսկ սկսեց վառելը։ Բնականաբար մեզ այսքան պետք չի, մենք կքչացնենք, ստեղ ինքը դրած էր 1 default-ով, եկեք դնենք 2, տեսնենք 2-ով ոնց է անում, նորից սխմենք render, ես մի քիչ էլ կուժեղացնեմ, կդնեմ ստեղ 3, մի հատ էլ սենց նայենք ինչքան է, ինձ թվում է հերիք է, ավել պետք չի դնել, ավել կարելի է դնել այն ժամանակ, երբ որ ձեր մոտ շատ ուժեղ լուսավորություն է ընդհանուր սցենայում, ու բնականաբար կաոստիկայի լույսն էլ պետք է շատ ուժեղ դրած լինի, այսինքն մուլտիպլեյերը, որպեսզի բալանսի մեջ լինի եւ համապատասխանի ձեր ընդհանուր լուսավորությանը, բայց չափն անցնել պետք չի, որտեվ բնականում իրանք համարժեք են իրար լինում ընդհանուր ձեր լուսավորությունը ու ձեր կաոստիկայի բլիկի ուժը։ Եթե ուշադրություն դարձնենք, ինձ մոտ հենց այն լույսի աղբյուրը, որը գեներացնում է կաոստիկան, իրա մուլտիպլեյերը դրած է 4000։ Էսքի է ասենց մեծ թիվ ստացել, որովհետև ես իրան շատ փոքր եմ դրել, տեսեք ռադիուսը դրած է 1։ Ու դուք գիտեք, ինչքան փոքր լույսի աղբյուրը, այդքան էներգիան պետք է շատացնեք, որ ինքը կարողանա ձեր սցենան լուսավորի։ Եթե մեծացնում ենք լույսի աղբյուրը, V-Ray Light-ը, բնականաբար մուլտիպլեյերը մեզ մոտ կչանալու է։ Եվ հենց այս մուլտիպլեյերն էլ ուժեղացնել, թուլացնելուց ձեր մոտ էլի կաոստիկան կուժեղանա կամ կթուլանա։ Ես ուղղակի լրացուցիչ իր էներգիան ստեղից բարձրացրեցի։ Այս կաոստիկայի, տեսեք, մի հատ էլ առանձին ինքը ունի մուլտիպլեյեր։ Իհարկե մի քանի տեղ էլ կա, դուք կարող եք ձեր լույսի աղբյուրի վրա էլ right click անել, մտնել էլի V-Ray Properties, տեսեք, ստեղ էլ էլի կաոստիկ մուլտիպլեյեր կա, դրած է 1, եթե ես բարձացնեմ, ինքը կգումարվի, այսինքն կբազմապատկվի համ իմ լույսի ուժին, համ իմ settings-ից դրած մուլտիպլեյերին ու ավելի ուժեղ կլինի, բայց դրա կարիքը չկա, որովհետև մի տեղից կարելի է բարձացնել ու ընդհանուր ստանալ այնքան, ինչքան ձեզ հարկավորը։ Դրա համար ստեղ փակում ենք, ուղղակի ուշադիր եղեք, ստեղ չխառնեք, թե որ լույսից է միացրած, որից անջատած։ Հա, անպայման նայեք ձեր լույսի անունը ստեղ որն է, որ ես ցուցակից ճիշտ անունին միացնեք եւ մնացածինը, ոնց ասեցի արդեն, անջատեք։ Եկեք այս ամեն ինչը փակենք ու փորձենք որակը բարձրացնենք, որտեղ եթե դուք նկատում եք, ստեղ շատ լղոզված է այս ամեն ինչը։ Իհարկե դուք կարող եք բարձրացնել ձեր հիմնական ռենդերի որակը, բայց դա չի ազդի կաոստիկայի որակի վրա։ Տեսեք, ստե ինձ մոտ փորձնական է դրած, թեկուզ եթե սարքեմ վերջնական -40 irradiance map-ից, ստեղ light cache-ը դնեմ 1000, ստեղից դնեմ noise threshold-ը anti-aliasing-ի 0.01, սխմեմ render, ինձ մոտ ընդհանուր որակով կանի, չնայած այդտեղ տենց չի էլ զգացում անվորակություն, որովհետև շատ պարզ սցենա եմ ես վերցրել, բայց մեկ է, մեր կաոստիկան լինելու է անվորակ։ Տեսեք, ինձ մոտ 32 վայրկյան արել էր նախորդը, հիմա արեց 1:17 վայրկյան, 2 անգամից ավել, 2.5-3 անգամ դանդաղեց, բայց ինձ մոտ բան չփոխվեց, նույն ձև էլի էս կաոստիկան սենց լղոզված ու նոյզով ինձ մոտ ցույց տալիս։ Հիմա տեսեք, կաոստիկայի որակը պետք է բարձրացնենք հետևյալ տեղից։ Ես այդտեղ նորից կդնեմ իմ թեթև պարամետրերը, որպեսզի արագ ռենդերը անի, light cache-ը դնեմ 600, irradiance map-ը -4 ու 1։ Եթե ինտերիերում լիներ փակ տարածքում, ստեղ կդնեի -2, բայց քանի որ բաց տարածք է, դրել եմ -1։ Էս լրիվ ինձ հերիք է։ Էս եկեք փակենք, ստեղ էլ անելու բան չունենք։ Ուրեմն նշում եք այն լույսը, որը ձեր մոտ գեներացնում է կաոստիկան,
right click եք անում, մտնեք V-Ray Properties, այս մեզ ծանոթ տեղնա, եւ այստեղից տեսեք գրածա Caustic Subdivision, դրածա 1500, այս թիվը ինչքան բարձացնեք, այդքան ավելի որակով անելու ձեզ մոտ Caustic-ան, ուղղակի ձեր RAM-ն է լցվելու, ուշադիր եղեք, եթե ձեր մոտ RAM-ը շատ քիչ է, այսինքն 4 GB կամ 8 GB, այս թիվը 5000-ից ավել խորուրդ չեմ տա դնեք, իհարկե կախված է ձեր օբյեկտից, եթե խուճուճ օբյեկտ է ու ցալքերը շատ են, ավելի տարբեր ուղղությունների վրա է գցում Caustic-ան, նույն թվի դեպքում կարող է ավելի շատ ծանր լինի, ինձ մոտ օրինակ ցենց շատ պարզ օբյեկտ է, այս պարզ օբյեկտի դեպքում ես կարամ կրկնակի շատ դնեմ, բարդ ֆորմայով օբյեկտների դեպքում, իսկ եթե ձեզ մոտ 16 GB կամ 32 GB RAM է, կարող եք միջև 10 կամ 20000 բարձացնել։ Հիմա այստեղ կփորձեմ դնել 5000։ Այս կփակենք, այս ռենդերը ես կպահեմ, որպեսզի համեմատենք 1500-ը 5000-ի հետ, տեսնենք ինչ որակի տարբերություններ ենք ունենալու։ Գիտեք, նորից ռենդեր տանք, այստեղ ինքը մի քիչ ավելի երկար է հաշվում այս սկզբնական process-ը, տեսեք, այստեղ գրած է, որ ինքը Caustic-ի ֆոտոն map-ն է հաշվում, նոր հետո սկսում է արդեն ձեր հիմնական ռենդերը անել։ Ավարտվեց մեր ռենդերը, տևեց ընդամենը 58 վայրկյան, այդքան էլ դանդաղ չի, եթե համեմատենք նախորդի հետ, միանշանակ տարբերությունը կտեսնենք, ստեղ ավելի ընդգծված է, նույնիսկ ստեղի նոյզը ավելի քչացավ, տեսեք, ստեղ մեր մոտ ավելի խոշոր նոյզեր, բայց մեկ այսի այն վերջնականը չի, որը կարա լինի, հիմա եկեք ես էլ սենց կլոն անենք, որ համեմատենք, և ավելի բարձր subdivision դնենք Light-ի Properties-ից, եթե դրած էր 5000, եկեք դնենք 20000, 4 անգամ էլ շատացնենք, ու տեսնենք ինչա տեղի ունենալու։ Դուք ինչքան Caustic-ի subdivision-ը շատացնեք, ձեզ մոտ դանդաղելու է մենակ այս սկզբնական հաշվարկը, որը մինչև ռենդերը անում է, որտեղ մնացած ռենդերը ինքը անելու է նույն արագությամբ, ոնց որ նախորդ դեպքերում։ Ավարտվեց մեր ռենդերը, տևեց ընդհանուր 4 րոպե 9 վայրկյան, տեսեք էական դանդաղեց, բայց որակը մենք տեսնում ենք, որ իրոք լավացավ, ստեղ մենք կտեսնենք այդ նոյզը, իսկ ստեղ այդ նոյզը համարյա չկա և ավելի սենց ընդգծված եզրեր կտեսնենք, ստեղ մեր մոտ մի քիչ լղոզված է, ստեղ նայեմ քանի անգամ եմ մեծացնում, այս մեկը մեկի, 2-4 անգամ մեծացրած տարբերակ եկեք նայենք, ստեղ նույն ձև 400% հեսա, տեսեք ավելի մաքուր է աջ կողմինը արել, նենց չի, որ տարբերությունը 4 անգամ շատ էր, որտեղ մեր մոտ 4 անգամ դանդաղեց, 58 վայրկյան էր արել նախորդ տարբերակը, հիմա 4 րոպե 9 վայրկյան, բայց 2 անգամ հաստատ որակը բարձրացել է, եթե համեմատենք ես առաջինի հետ, այստեղ ավելի շատ է սենց լղոզած ու ոչ մի նորմալ բան չի երևում ու տգեղել է ինքը, ավելավա չլիներ, քան լիներ սենց, իսկ ստեղ արդեն սենց նորմալ տարբերակ մենք ունեցանք։ Բնականաբար ձեր լույսի և օբյեկտի դիրքը շատ մեծ նշանակություն ունի, թե ինչ տեսքա ունենալու ձեր Caustic-ան, սրանք եկեք սենց ընդհանուր փակենք, ես ստեղ կքչացնեմ Caustic Subdivision-ը, կդնեմ 3000, իր առաջարկած ստանդարտ 1500-ից 2 անգամ ավել, որպեսզի արագ-արագ կարողանանք նայենք ուրիշ տարբերակներ, այս ես սենց կլոն կանեմ, կպահեմ թող մնա, և եկեք տեսնենք ինչ փոփոխություններ կտա լույսի անկյունը փոխելու ժամանակ, ես կարամ միացնեմ հիմա ինտերակտիվ հաշվարկի մեթոդը, ձեր ես սովորական V-Ray Frame Buffer-ի վերևա, այստեղ սենց մետ փոքր թեյնիկ կա, կանաչ գույնի փոքր սլակով, ընդեղ եթե պահեք իրա վրա, տեսեք գրում է Start Interactive Rendering, սխմում եք ու ձեր մոտ ինքը real time սկսում է ռենդեր անել, իհարկե Caustic-ան մեկա ինքը մտքի մեջ հաշվում է, նոր է սկսում այդ ամեն ինչը ձեզ ցույց տալ, միգուցե դրա համար ես ավելի քիչ դնեմ որակը Caustic-ի, ստեղ եկեք դնենք 1000, թող մի քիչ լղոզած լինի, բայց մենք արագ-արագ այդ ինտերակտիվ փոփոխությունը տեսնենք, նույնիսկ կարող ենք նենց անել, որ ինտերակտիվ preview-ն ավելի արագ լինի,
մեզ պետք է իր հիմնական settings-ից irradiance map-ը փոխենք, դնենք brute force, որպեսզի այն կուբիկները չսկսի հաշվել irradiance map-ի, ու մենք ավելի արագ այդ տարբերակը տենանք։ Interactive preview ժամանակ դուք կարող եք ձեր պատուհանները սենց փոքրացնել, ինքա մեխանիկորեն resolution-ը փոքրացնում է, տեսեք 834-ը 496-ի վրա, ու դուք ոնց սենց մեծացնեք, ինքս դրա ցույց է տալու, կարող եք սենց փոքր դնել եւ ստեղ անեք արդեն ձեզ պիտանի փոփոխություններ, նաեւ խորհուրդ կտամ settings-ից lock անեք ձեր պերսպեկտիվան, այսինքն ձեր տեսքը, որը որ հաշվում է, ինձ մոտ կամերա է դրած, տեսեք ստեղ lock արած, view to render-ը ստեղ ցույց է տալի որնա, այդ պայն ձեզ մոտ render-ան, եթե ես lock-ը անջատած լինի, դուք սենց տարբեր տեղեր որ click անեք, տեսեք որտեղ click եմ անում, հենց այդ տարբերակն է ինձ ցույց տալիս։ Բնականաբար դուք ստեղ ինչ շարժեք, այսինքն փոփոխեք, ինքը շատ արագ առանց ձեր ռենդերի կոճակը սխմելու, ձեր ռենդերը ցույց է տալու, ասենց կարող ենք տարբեր անկյուններից նայենք, տեսնենք ինչ տեսք ունի մեր կաոստիկան, տեսեք, եթե կաոստիկան ես անջատեմ, ավելի արագ էս preview-ն ցույց կտա, տեսեք, ես կաոստիկան անջատեմ, այստեղ մի հատ stop տամ, նորից play տամ, տեսեք, առանց կաոստիկայի ես ասենց ոնց շարժում եմ, ինքը համարյա մի վարկյան ուշացումով ինձ ցույց է տալիս։ Էս շատ-շատ հարմար է ու ձեր գործը ահավոր արագացնում է։ Այստեղ նույնիսկ material editor-ից եթե բացենք ու սենց փորձենք գույնը փոխենք այս ոսկու, տեսեք, ես սենց ինչ գույն դնում, ինքը այնտեղ միանգամից փոփոխում է, նույնիսկ կարիք չկա օքեյ սխմեմ այս գույնը հաստատեմ, էս շատ-շատ արագացնում ձեր գործը։ Տեսեք, եթե ձեր դուրը նույնիսկ չի գալի, կարող եք cancel տաք, հլես չեմ էլ հաստատել հրամանը, բայց այնտեղ միանգամից այդ ամեն ինչը տեսնում եմ, կամ ասենք Fresnel reflection-ը սխմեմ, միանգամից արդեն ուրիշ բան դառավ, այստեղ արդեն կերամիկան էր մեր մոտ, մի խոսքով ինքը շատ-շատ հարմար է, տեսեք, այստեղ հլը օքեյ չեմ սխմել, արդեն viewport-ն եմ այնտեղ տեղափոխում, ինքը միանգամից սախ, լավ եկեք cancel տանք, ես թողենք հանգիստ էս ամեն ինչին, ռակուրսն էլ կարող եք սենց ընտրել, հա, ինչ դիրքով է ձեզ պետք, այնտեղ արդեն ինչ ասես երևում է HDR-ից մեզ էս տարբերակը բնականաբար պետք չի, լուսավորությունն էլ եթե փոխենք, միանշանակ այնտեղ այդ ամեն ինչը կտեսնենք, հա, այնը ասում, եթե ուզում եք ձեր հիմնական տեսքը պահպանի, անկախ նրանից, թե դուք որ տեսքն եք ընտրել, ուղղակի բացում եք, սկզբից պետք է նշեք ձեր պերսպեկտիվան կամ կամերայի տեսքը, ու հենց այդ ժամանակ բացում եք V-Ray setup-ը ու ստեղ սխում եք այս կողպեկը, lock եք անում, հետո հիմա որտեղ ես նշեմ, էլ ինքը չի փոփոխի, ես ինձ հնարավորություն է տալիս փոխեմ լույսի անկյունները, տեսեք, սենց պարկացնեմ, ինքը ուրիշ ձև արդեն ինձ ցույց կտա, բնականաբար ուժը կամ գույնը եթե փոփոխեմ, դնեմ color լույսի եւ սենց ուրիշ գույներ տամ, տեսեք, իմ մոտ արդեն կապույտ գունավոր լուս է ինձ մոտ ընդեղ դարել, եկեք ես cancel տանք, թողենք մեր կելվիններով 5000, եվ տեսնենք ինչ ազդեցություն ունի կաոստիկան ըստ լույսի անկյունի, բնականաբար ես պետք է միացնեմ կաոստիկան, անջատել էի, որ ձեզ արագությունը ցույց տա interactive preview-ի, որտեվ կաոստիկան մի քիչ սենց սկզբից պետք է հաշվի նոր ձեր preview-ն ցույց տա, այդտեղ մի հատ refresh անենք, որ ինքը հիշի, որ կաոստիկա ունենք ընդեղ, եթե refresh-ը չի աշխատում, մի հատ play կտանք, ավելի stop կտանք, նորից play կտանք, հենա մեր կաոստիկան, հիմա ես փագեմ, մեզ ես պետք չի, հիմա տեսեք, ես սենց լույսը իջացնեմ, ստեղ կաոստիկայի ձևը փոխվում է, տեսեք, ինչքան իջացնեմ, այդքան կփոխվի, ստեղ ավելի շատացավ ես հատվածը, իսկ այնտեղ քիչ-քիչ անհետացավ, եւ հակառակը, որ բարձացնեմ, տեսեք, այսպես փոփոխվում է դիրքն էլ, փոխեմ ստեղից, դնեմ ուրիշ տեղից կաշխատի, նույնիսկ կարող ենք օբյեկտը փոփոխել, եկեք սենց մի հատ դիրք թողենք ու շարժենք ոչ թե լույսը, այլ օբյեկտը, սենց բարձրացնեմ վերև, հիմա փորձեմ պտտել, տեսնեմ ինչ տեղի կունենա, տեսեք, փոխվեց, եկեք փորձենք կոպի անենք, երկու հատ օղակ սարքենք, տեսեք, միանգամից այնտեղ արդեն փոփոխությունները մեզ ցույց է տալիս, եկեք ես մեկ մի քիչ սենց դնենք, այո, սենց, տեսեք, այնտեղ շատացավ
այս ամեն ինչը արդեն ինչ որ տարբերակներ հայտնվեցին լույսի բլիկների, այս մեկը մի քիչ սենս անենք, մեխանիկորեն սա կաոստիկաները փոխվում է։ Եկեք այս տեսքից նայենք ինչա տեղ ունենում, որ իրար մեջ սաղ չմտնեն։ Կարող ենք նաև դնել object color, որտեվ մետաղի դեպքում սաղ սև է ցույց տալիս, եւ սենց ինչ որ փոփոխություններ անենք, ստեղ տեսնենք ինչա տեղի ունենում։ Կարող ենք կամերայի դիրքը փոխել, ավելի հարմար տեսքից եկեք ընտրենք, սենց մի քիչ կողք տանենք, այնտեղ որ երևա մեջի բլիկները։ Հիմա կփորձեմ լավ իրար վրա դնեմ, օդի մեջ եմ թողել, այս մեկը կդնեմ գետնին, մյուսը կդնեմ իրար վրա։ Այսպես։ Այսօր եկեք պարկասնենք իրար վրա։ Ես հիմա համ գործ եմ անում, համ այնտեղ տեսնում եմ ինչա տեղի ունենում։ Ու շատ-շատ արագացնում, անգամներով արագացնում է ձեր գործի process-ը, այս V-Ray-ի նոր հնարավորությունը։ Այս կոչվում IPR, Interactive Preview, ինքը միշտ միացրած է, ձեզ ուղակի պետք է այս իրա render buffer-ից տեղ այդ կոճակը սխմեք ու վերջ, առանձնապես դժվար բան էլ չկա։ Այ այսենց, ու կարծես թե նորմալ է։ Եվ ստես միանգամից այդ կամպոզիցիան տեսնեմ, կարող ենք սենց մի քիչ շարժենք, նույնիսկ եթե մեծացնենք, այս ամեն ինչը մեծ էլ կտեսնենք, տեսեք, որ դրած չի irradiance map, brute force-ը սենց ավելի արագ է ձեր նկարը բացում, եթե սենց մի քիչ ձեր չտանք թողենք իրան, տեսեք քիչ-քիչ որակը լավանում է ու մոտենում է վերջնական որակին, բայց դուք կարեք ցանկացած պահին սխմեք render ու արդեն ձեր դրած պարամետրերով ինքը սկսելու է render անել։ Ուղղակի մի հատ փոքր նրբություն եմ ասեմ, interactive preview-ն ձեր մոտ աշխատացնում է progressive-ով, այսինքն այս V-Ray բաժնի type-ը որ կա, image simple anti-aliasing-ից, մենք դնում ենք bucket, որ կարնանք noise threshold-ով որակը շատ ու քիչ դնեինք եւ տեղ շահեինք արագություն, բայց interactive preview-ն աշխատում է այս progressive-ով։ Իհարկե դուք եթե դնեք ստեղ bucket ու render սխմեք, ձեր մոտ էլի անելու է bucket-ով, բայց հենց սխմեք interactive preview-ն, հիշեք, որ progressive-ի պարամետրերով անելու, տենց ավելի արագ է ինքը մեզ ցույց տալիս։ Եկեք է stop տանք, բնականաբար սենց հարմար է, դուք ստեղ bucket-ով ու noise threshold-ով դնմեք n որակը, որը ձեզ պետք է, preview-ով ինքը հաշվում է progressive-ով, ու ձեր ուզած ցանկացած պայն սխմեք render, ինքը bucket-ով render-ը անում։ Ուղղակի վերջնական render-ի դեպքում, եթե brute force-ը ծանր է ձեր վերջնական հաշվարկի համար, ուզում եք ժամանակ խնայեք, փոխեք ստեղ դրեք irradiance map, իսկ եթե այդտենց առանձնապես տարբերություն չկա, ձեր մոտ բաց սցենա է, կարաք հենց brute force light cache-ը թողեք, subdivision-ը կարաք թողեք 1000, թե preview-ի դեպքում, թե վերջնականի դեպքում, թե փորձնականի, մեկա 600-ի 1000-ի մեջ, այդտենց բաց սցենաներում էական տարբերություն չկա։ Մի խոսքով, հիմա մեզ մնում է ուղղակի որակը բարձրացնենք կաոստիկայի ու վերջնական դնենք հաշվարկի։ Ես կարամ depth field-ն էլ միացնեմ կամերայից, որ ավելի բնական տեսք ունենա, եկեք ես cancel տանք, ուրեմն մտնում ենք V-Ray կամերան, ստեղ դուք կարաք պատուհանից մի անգամից իրան select անեք, այսինքն ձեր տեսքի անվան վրա գրած է V-Ray չէ, physical camera, right click եք անում, տեսեք ստեղ կա select camera, ու մի անգամից ստեղ հայտնվում է կամերայի պարամետրը, ստեղ միացնում ենք depth of field-ը, եկեք ստեղ տեսնենք ինչ է մեզ մոտ տեղի ունենում, real time մեզ ցույց կտա երևի, այս պետք է միացնենք material color, ստեղից դնեմ realistic, որ depth of field-ը տեսնենք ոնց է աշխատում։ Երևի մի քիչ կշատացնեմ, այս 2.8-ը կդնեմ 1.4, որ ավելի շատ depth of field անի, տեսնենք viewport-ում կզգանք մենք այդ։ Ահա ոնց որ թե զգում ենք, ստեղ focus-ի կետը կարանք տեսնենք որտեղով անցնում, այ հեսա գիծը, այստեղ լինելու է focus-ի մեջ, մնացածը focus-ից դուրս։ Եկեք լավ, թողենք 1.4, շատ չլղոզենք հետն ու առաջը, որտեվ կարող է կաոստիկայի բլիկերը մեզ մոտ լղոզած ցույց տա ու մեր տանջանքը անիմաստ լինի։ Հիմա մեզ մնում է որակը շատացնենք, եկեք ես անգամ ոչ թե 20000 դնեմ, այլ 10000,
որտեվ տարբերությունը 5000-ի ու 20000-ի շատ քիչ էր, իսկ ռենդերի ժամանակը շատ դանդաղ էր, այդքան չեմ ուզում սպասեմ։ Հայ, ես մոռացա V-Ray Denoiser-ը միացնեմ, որտեվ depth of field-ի դեպքում այնտեղ noise եմ ունենալու։ Այ հեսա, այստեղ արդեն դրել է V-Ray Denoiser-ը, ուղղակի անջատել է, որ ինքը ամեն անգամ չաշխատի։ Հիմա ուղղակի միացնում եմ ու սխմեմ ռենդեր։ Սկզբից ինքը հաշվելու է կաուստիկան, հետո նոր արդեն սկսել եմ ռենդերն անել։ Մեր ռենդերը ավարտվեց, տևեց այդ ամենը 4 րոպե 7 վայրկյան, ու չգիտեսքի անկախ խամեն ինչից, ինձ ինչ-որ հարսանեկան կոմպոզիցիա մեր մոտ ստացվեց, ինչ-որ մատանիներ, մնմաստը ինչ-որ տեքստով շնորհավորանքներ գրենք։ Մի խոսքով, այս սենց ուղակի տարբերակ, հա, կաոստիկայով փայլուն մետաղից, ասեմ ձեզ, եթե ձեր մոտ մետաղը փայլուն չլինի, սենց բլիկներ դուք չեք տեսնի, անպայման ձեզ մոտ պետքա ինքը լինի ռեֆլեկտը ոչ փայլատ, այսինքն գլոսինսը դրած լինի 1, իհարկե եթե գլոսինսը իջացնեք, ավելի փայլատ սարքեք, ոչ թե փայլուն, էլի ձեր մոտ կաուստիկա կլինի, ուղղակի կլինի այս ամեն ինչը լղոզված, այստեղ կտեսնեք էլի ուժեղ լույսի բլիկներ, բայց այսպես ընդգծված եզրեր չեք տեսնի, ինչքան ձեր մոտ մետաղական փայլ ունենա ու լինի հենց փայլուն, գլոսինսը ոչ թե փայլատ, այդքան ավելի հստակ կերևա ձեր մոտ կաուստիկայի այս գծերը։ Կերամիկա եւ պլաստմասայի դեպքում էլ ձեր մոտ կաուստիկա կլինի, ուղղակի ավելի թույլ։ Իհարկե դուք կարող եք արհեստական էներգիան բարձրացնել մուլտիպլեյերը, բայց այդ անբնական կլինի, որտեղ իրականում ինքը այդքան ուժեղ չի լինում կերամիկայից եւ պլաստմասայից։ Հիմնականում ուժեղ լինում է սենց մետաղներից, փայլուն եւ ապակիներից։ Հիմա ինչը ձեր հետ մենք կնայինք, ես մի հատ առանձին սցենա ունեմ հավաքած, որտեղ ես ցույց կտամ ձեզ ապակու կաուստիկան։ Այս մեր հաջորդ սցենան է, ինքը տարբերվում է նախորդից, որտեղ ընդհանուր սենց մի հատ փակ տարածքի մեջ ենք, այստեղ HDR չկա, այստեղ կա 3 հատ լույսի աղբյուր, երկուսը նույնն են ոնց որ նախորդ սցենայում, այս մեկը ուղղակի հետևը դրած է որպես ֆոն, հա, ու ինքը տենց կապուտ լույս է գցում ընդհանուր բեքգրաունդի վրա, իսկ այս երկուսը նույն լույսերն են ոնց որ նախորդ մատանիների դեպքում։ Եվ այստեղ սենց մի հատ plane կա դրած self illumination-ով, հեսա իր նյութը, իր մեջ դրած է gradient, եթե ուշադիր նայենք, ստեղ հեսա self illumination գրածի մեջ, M տար կա, այսինքն map կա ստեղ դրած, այդ map-ն էլ այս gradient-ն է, որպեսի տափակ սպիտակ չլինի, այլ սենց թեթև gradient-ով, հա, մոխրագույնից միջև բաց սպիտակ, իհարկե այդ իր ընդհանուր ուժը մենք կարանք ուժեղացնենք, տեսեք ստեղ մուլտիպլեյեր կա, երկուս եմ դրել, որ մի քիչ ավելի ակտիվ լինի, բայց ինքը ընդհանուր մեկա շատ թույլ է, ու իր իմաստը այն է, որ ապակու վրա սենց երկար բլիկ գցի, իհարկե ես ավելի շատ կարամ ժամանակ ծախսեմ, որ ավելի լավ ռենդեր ստանամ, բայց կաուստիկայի համար այսքանը լրիվ մեզ բավարար է։ Եվ եկեք մի հատ սենց տեսնենք ինչա մեզ մոտ ռենդեր անում, ինձ մոտ ստեղ դրած է փորձնական պարամետրեր, իրադիենս map light cache, քանի որ տարածքը փակա, արդեն brute force չեմ դնի, որովհետև շատ կդանդաղի, irradiance map-ը փորձնական է դրած, light cache-ը նույնպես, ստեղից դրած է bucket, noise threshold-ը 0.003, denoiser-ը անջատած։ Հիմա մի հատ render անենք, տեսնենք ինչ է մեզ մոտ տեղի ունենում։ Հա, ասեմ ձեզ, որ ինձ մոտ դրած է ապակի, հեսա մեր բաժակի ապակին, այս սովորական ապակինն է, որը ձեզ նյութերը բացատրելուց ցույց եմ տվել, տեսեք, իր դրած է 1.56, ու ստեղ լրիվ ստանդարտ իրավիճակն է, հա, fog color-ը տված շատ բաց կապտա կանաչավուն գույն, եւ fog multiplier-ը մի քիչ քչացրած է, որ շատ կապուտ չլինի, էլ ստեղ մնացածը ուրիշ արտարոց բան չկա։ Հիմա մի հատ սխմենք render, տեսնենք ինչ ունենք, որ կարողանանք արդեն իրա վրա աշխատել։ Ուրեմն ես մեր նախնական տեսքն է, ռենդերը անում է մի ոպե 6 վայրկյան, բայց շատ տխմար տեսք ունի ես ամեն ինչը, ոչ ապակին ապակու նման, շողքն անհասկանալի ու ընդհանուր ինքը շատ հիմա տգեղ է, այդ պայմանավորված է մի քանի բանից, ամենաառաջինն է, որ ստվերը ստանդարտ տարբերակով V-Ray ապակին սենց շատ անհասկանալի է աշխատում, ես իր ապակին միշտ չեմ սիրել, ու ստեղ ինքը միացրած է ստանդարտով affect shadows, ես ձեզ խորհուրդ կտամ ապակի ռենդեր անելու դեպքում, մանամատ երբ որ դուք կաուստիկա եք օգտագործելու, այս affect shadow-ն անջատեք։ Հիմա ես մենակ ես անջատած տարբերակով ռենդեր կանեմ, ձեզ ցույց կտամ տարբերությունը, եկեք ես կլոն անենք, այսպես, ու մի հատ նորից սխմենք ռենդեր։ Այս մեր անջատած affect shadow-ի տարբերակն է, տեսեք ստեղ ստվեր ավելի հստակ է,
ընդգծված constant text-ը ընդհանրապես ոնց որ օթի մեջ լինի, բայց էս էլ անբնական տեսք ունի, որովհետև ապակու մեջով պետքա լույսը անցնի եւ չպետքա այդտեղ այսենց save լինի, հա, տեսեք շատ մուք է, բնականաբար ոչ էս տարբերակն է նորմալ, ոչ էլ սա, բայց եթե մենք հետո ավելացնելու ենք կաոստիկան, կաոստիկայի դեպքում էս ձեր ստվերները ավելի ռեալ տեսք են ունենալու, համ այդտեղ մենք կտեսնենք լուսավորություն, համ էլ էս ընդհանուր բաժակի ստվերի մեջ այս տարբերակը մի խոսքով չենք օգտագործում, չնայած որ ստանդարտով V-Ray-ի ապակին այդ միացրած է այս affect shadow, բայց ես ձեզ խորհուրդ չեմ տա սենց օգտագործեք։ Հիմա եկեք տեսնենք էլ ինչ կարող ենք անել, որպեսզի սա խելքի գա։ Ես կփոխեմ maximum depth-երը համ reflection-ի մեջից համ refraction-ի, այսինքն թե քանի անգամ իրար մեջ արտացոլվի եւ քանի անգամ լույսը բեկի։ Maximum depth-երը ստեղ երկու տեղից էլ դրած է 5, ես կդնեմ 10 և 10, եւ եթե նորից փորձենք այսքան տեղը render անենք, տեսնենք ինչ տարբերություն կտա, եկեք ես մի հատ ասենց կլոն անենք, որ էլի համեմատենք, ինչա մեզ մոտ զարգանում, render-ը ավարտվեց, եկեք տեսնենք ինչ տարբերություն, տարբերությունը երևում է այս հատվածների վրա, եթե տեսնեք, այդտեղ շատ տափակ է մեզ մոտ այս սև խտությունները, այդտեղ մի քիչ ինչ որ երանգավորում կա գույների եւ տոների, այսինքն ինչ որ շերտավոր ապակին ավելի շատ է զգացվում, նույնիսկ այս եզրի վրա, եթե ուշադրություն դարձնենք, այդտեղ մեզ մոտ մի քանի բլիկ ավելա, քան այստեղ, այստեղ կարելի ասել բլիկ չկա էլ, իսկ այդտեղ արդեն ինչ որ հետաքրքիր բաներ ունեցանք, եւ եկեք այս ամենին գումարենք կաոստիկան, տեսնենք ինչ է ստացվելու, սրանք մինիմայզ անենք եւ փորձենք միացնել կաոստիկան։ Առաջի հերթին մեզ պետքա V-Ray setup-ից այդ ամենը միացնել, այս GI գլխավոր բաժնի ամենաներքևը, այ հեսա կաոստիկան պետքա սենց միացնենք, այս default-ը սխմենք, թող ինքը սենց մեկ-մեկ թռնումա ներքև վերև, հանկարծ չխառնեք իրար, նորից սխմեք, այս light cache-ին էլ, ուղղակի մի հատ սխմում եք, չգիտես խի մինում սենց թռնումա վերև, բայց իջացեք ներքև, համոզված եղեք, որ կաոստիկա գրած բաժնում եք, հեսա տեսեք, ստեղ արդեն դարելա advanced, ես էլ մեր multiplayer-նա, թող սենց մնա, կարող կարիք լինի շատացնենք, բայց հիմա դեռ իրան ձեր չենք տալիս, ես սենց թողենք մի տեղ, եւ եկեք տեսնենք լույսերի առումով ինչ է մեզ մոտ կատարվում, ստեղ ունենք 3 հատ լույս, ոնց արդեն գիտենք, մեր հիմնական կաոստիկան պետքա գեներացնի այս մի լույսը, եկեք ես մինիմայզ անենք, սենց մարդավարին նայենք ուր է այդ ամեն ինչը, այ հեսա, այս տեսքից նորմալ երևում է, հա, մեր հիմնական լույսի ուղղությունը, այս պարամետրերը նույն ձև է դրած, ոնց որ են մատանիների դեպքում, այս երկու լույսերի, մենակ ես ավելացած, մի խոսքով, եկեք ես լույսից right click անենք, մտնենք V-Ray properties, ստեղ ուրեմն դրած է 1500, կարող ենք սկզբնական շրջանում սենց 1500-ը թողել, եկեք լավ 3000 դնենք, մի քիչ որակով տեսնենք, 1500-ը ոնց հասկացանք շատ անվորակ է, իսկ այս մնացած լույսերից generate կաոստիկան անջատում ենք, համ իրանք մեզ կխանգարեն, համ էլ render-ը կդանդաղացնեն, կթողենք մենակ այս գլխավորից, ստեղ սխմենք close, էլ անելու բան չունենք, եւ եկեք մի հատ render անենք, տեսնենք ինչ է այս ամեն ինչը մեզ տվել, ստեղ մեզ մոտ արդեն սկսվեց ինչ-որ բանի նմանվելը, տեսեք այն սևությունն էլ արդեն ստեղի անհետացա, որտև ճառագայթները կաոստիկայի մեջով անցնում են, ստեղ էլ արդեն տենց ընդհանուր տափակ ստվեր չի երևում, մեջը հայտնվեցին կաոստիկայի շողերը, եթե համեմատենք այս նախորդի հետ, այս ամենահիմնը արդեն համեմատել իմաստ չունի, ստեղ արդեն միանշանակ տարբերությունը զգացվում է, որ ստեղ ավելի բնական է, նույնիսկ ապակու շերտերի մեջ սկսվեց ինչ-որ լրացուցիչ բլիկներ հայտնվել, ստեղ մեր մոտ շատ տխուր իրավիճակ էր, բայց ես հիմա կփորձեմ մի քիչ ավելի ուժեղացնեմ այս կաոստիկայի էֆեկտը render setup-ից, ստեղ multiplayer-ը կդնեմ 2, թող 2 անգամ ուժեղ լինեն այս բլիկները, բացի դրանից տեղ ես մի հատ սենս բլիկ ունեի արեստական սարքած, հա, ապակու ֆորմայի վրա, այ հեսա իմ մոտ այն plane-նա, որը ասում էի, այս plane-ը տեսեք viewport-ում երևում է, բայց render-ի ժամանակ չի երևում, ես իրա պարամետրերի մեջից փոփոխություններ եմ արել, visible to camera-ն եմ անջատել, որ չերևա, մեկ էլ որ օբյեկտից վրա ու ընդհանուր հատակին ստվեր չգցի, հիմնական լույսից հանել եմ իրա ստվերները, այսինքն, այս մեր հիմնական լույսի մեջ, եթե մտնենք ստեղ exclude, այս առաջի դասերին ձեզ այս օպցիայի մասին ասել եմ, ստեղ տեսեք այս softbox-ը բերածա ստեղ որպես exclude, բայց դրածա որ մենակ ստվերը
հանի դուրս լուսավորությունը թողի, չնայած ես էական չէր, բայց ամեն դեպքում ես դրել եմ cast shadow on exclude ռեժիմով, որ այս լույսը իրան չխանգարի, ուստեղ մեզ մոտ ստվերներ իրանից չտեսնենք։ Ես հիմա կփորձեմ մի քիչ ուժեղացնեմ բլիկը այս ամեն ինչի, այս մեր մոտ plane-ներ, իրա multiplayer-ը ստեղ ուրա, այ հեսա եկեք երկուսը սարքենք 4, հիմա տեսնենք ինչ տարբերություն կտա։ Ես կնշեմ այսքան հատվածը, որ հենց այդտեղ տեսնեմ ինչա տեղի ունենում։ Այստեղ տեսնենք, որ մի քիչ ակտիվացավ բլիկը, նույնիսկ այս կաոստիկայի մեջ էլ, եթե ասենց առանձին ռենդեր տամ, այնտեղ հիշում եք, մուլտիպլեյերը վիրեսեթ հապից կրկնակի շատացրել է, հիմա այստեղ ավելի ուժեղ մենք կտեսնենք այդ ամեն ինչը։ Տեսեք, որ ասենց անջատեմ տարբերությունը երևում է էներգիայի։ Մեզ մնաց հիմա մի հատ շատ կարևոր բան միացնել ու նոր վերջնական դնել այս ամեն ինչը հաշվելու։ Իհարկե, ես կարամ ավելի մշակեմ, ավելի էսթետիկապես սիրուն սարքեմ դիզայնով այս ամեն ինչը, բայց հիմա դրա կարիքը չկա, ես ավելի շատ ուզեմ կաոստիկայի պահը ձեզ ցույց տամ, չեմ ուզում ընկնեմ շատ դիզայնի հետևից, որովհետև այդտեղ իրոք կարիք կա էլ ավելի լավացնելու։ Բայց այդ ամեն ինչը ձեզ ցույց կտամ master class-երում։ Հիմա տեսեք, ապակու մեջ շատ մի հատ կարևոր պարամետր կա, որը ինքը ի սկզբանե անջատած է, որտեվ շատ դանդաղ է անելու։ Այդ պարամետրը կոչվում է ADD number, այ հեսա անջատած է։ Էս պետք է միացնենք, 50-ը կարծում եմ ստեղ շատ է, հեսա կասեմ էս ինչա, դնում ենք 10, ուրեմն ինքը ծիածանաձև սպեկտրն է միացնում ձեր ապակիների, այսինքն միացնում է պրիզմայի էֆեկտը, լույսի ճառագայթների եւ ապակու, եւ եկեք փոքր հատվածում ռենդեր անենք, տեսնենք ինչ տարբերություն է տալիս։ Մի հատ այս հատվածում հիմա ես կդնեմ, ասենց կսխմեմ ռենդեր, մի հատ տեսնենք ինչա։ Մի հատ էլ մի փոքր տեղ ապակու վրա ու ընդհանուր արդեն վերջնական կհաշվենք։ Ուրեմն տեսեք, կաոստիկայի մեջ արդեն ծիածանագույն սպեկտրը հայտնվեց, եթե ուշադրնայինք, կարմիրից միջև թանակագույն, սենց գունային անցում կտեսնենք, այս բնական երևույթ է լույսի սպեկտրի մեջ, իհարկե որակը շատ վատ է, բայց մենք արդեն տարբերությունը տեսնում ենք, եթե ստեղ միագույն է, ապա ստեղ արդեն բնական գույները կա լույսի սպեկտրի, ապակու դեպքում էլ մեզ մոտ փոփոխություններ են լինելու, եթե սենց մի փոքր տեղ այսքան տեղը դնեմ հաշվեմ, մենք կտեսնենք, որ ինչ-որ սենց գույներ է հայտնվում մեր ապակու մեջ, ռենդերը բնականաբար դանդաղելու է, բայց ապակին ավելի է նման լինելու ապակու։ Տեսեք, մի փոքր տեղ է, բայց արդեն ծիածանի գույները երևում են։ Ստեղ էլ տեսեք, ապակու մեջ արդեն այս ամեն ինչը հայտնվեց։ Լավ, հիմա եկեք վերջնական դնենք ռենդերը ու տեսնենք ինչ կտա այս ամեն ինչը մեզ։ Ես հիմա cancel տամ, ստեղից ուրեմն կթողեմ ամբողջ նկարը մեզ մոտ հաշվի։ Ուրեմն պարամետրերից պետք է բարձացնենք կաոստիկայի որակը մեր հիմնական լույսի աղբյուրից, եթե դրա ձեր 3000, եկեք դնենք 20000 ավելի որակով կանի, բայց ես շատ երկար եմ սպասելու, այդքան չեմ ուզում սպասեմ, եկեք դնենք 10000, ուսով եմ 10000-ը կհերիքի, լավ, եկեք դնենք 10300, է, ավելի ճիշտ 13000, ես տան close, ու տեսնենք ինչա տեղի ունենալու։ Բնականաբար սկզբից շատ երկար էս հաշվելու է ու հետո նոր սկսի մեր ռենդերն անել։ Իսկ cancel տվեցի, մոռացել էի radiance map-ի ու light cache-ի պարամետրեր բարձրացնել, ստեղ դնենք maximum rate-ը 0, minimum rate-ը թողենք -4 radiance map-ի մեջից, light cache-ից եկեք դնենք 1200, ստեղ հա, էս էլ սարքենք 1։ Այ հիմա նոր դնենք վերջնական հաշվարկի։ Մեր ռենդերը ավարտվեց, տևեց 22 րոպե, 22 վայրկյան, բայց դեռ էլի որակի մի քիչ պակաս կա, տեսեք մի քիչ նոյզը շատ է, բայց եկեք հիմա ուշադրություն դարձնենք այս ծիածանագույն սպեկտրին, տեսեք ինչ բնական է սարքել էս ամեն ինչը, նույնիսկ բաժակի արտացոլումների մեջ կա, այսինքն ապակու խտության մեջ կա այդ ծիածանագույն բաժանումը պրիզմայի, եւ եկեք ես մի հատ էլ փորձեմ 20000-ով դնեմ ռենդերի ու վերջում տեսնենք ինչա դառնում։ Այս մի ռենդերն էլ ավարտվեց, տևեց 26 րոպե 13 վայրկյան, շատ չդանդաղեց, բայց տեղի նոյզը ավելի քչացավ, հիմա ես իրար հետ ցույց կտամ, կհամեմատենք, տեսնենք ոնց ստացվեց, հա։ Photoshop-ի մեջ ավելի լավ կարող ենք իրար հետ համեմատել, տեսեք, ես մի քիչ մեծացնեմ, մի դեպքում կաոստիկայի subdivision-ը 13000 էր, այս դեպքում 20000, տեսեք տարբերությունը ստեղ ակնհայտ է։
Այս չափի մեջ էլ նույնիսկ երևում է տարբերությունը, ստեղ ավելի հարթ է, ստեղ մի քիչ նոյզը շատ է։ Ինչևէ, մենք կարողացանք նորմալ բնականին մոտ տեսք տալ։ Իհարկե նորից եմ ասում, այս շատ լավ կատարած չի, ստեղ լիքը կոմպոզիցիայի ու դիզայնի խնդիրներ կա, որ պետքա լուծել, որ վերջնական ավելի լավ մատուցել ես ամեն ինչը, բայց այդ մեզ հիմա հարկավոր չի։ Նույնիսկ ստեղ մի քանի sense տարբերակ էլ կար, ուղղակի Photoshop-ով փոփոխություններ էր արած։ Իհարկե ես մեկը ամբողջությամբ ուրիշ HDR-ով է ես փորձել, բայց ես էլ վերջնական չի։ Ես հետո առանձին master class-երով ցույց կտամ, ոնց կարելի է վերջնական շատ ցիրուն բաժակ render անել, այսօր ուղղակի ձեզ ուզում եի ծանոթացնել կաոստիկայի հետ։ Ինչևէ, եկեք կաոստիկան թողենք հանգիստ եւ տեսնենք ինչ հայրանիս ներկայացնում environment fog-ը։ Վիրե environment fog-ը ցույց տալու համար ես կօգտագործեմ իմ նախորդ սցենաներից մեկը, որի վրա մենք նյութերն ու լուսավորությունն էինք սովորում։ Շատ պարզ սեթափ արած, մակարամ սխտեմ սենց մի հատ արագ ռենդերանի տեսնենք ինչա, որ համեմատենք մեր հաջորդ փոփոխությունների հետ։ Սա մեր նախնական տեսքն է, ես հիմա մի քիչ էլ որակը կքչացնեմ, նոյզը կշատացնեմ։ Այ այստեղ V-Ray բաժնում, տեսեք noise threshold-ը դրած է 0.03, ես կսարքեմ 0.05, ավելի կշատացնեմ noise-ը, որտեվ V-Ray environment fog-ը հենց դնեմ, ինքը ահավոր դանդաղ է հաշվելու, որպեսզի երկար չսպասեմ, մի քիչ թող noise լինի, բայց գոնե կարողանանք տեսնել ու կարգավորել այդ environment fog-ը, վերջում նոր պարամետրերը կբարձրացնենք ու բարձր որակի այդ ամեն ինչը կանենք։ Տեսեք, environment fog-ը ավելացնելու համար պետք է մտնեք դուք գլխավոր մենյուից rendering environment, ստեղ ուրեմն իջնում եք այս atmosphere բաժինը, տեսեք ստեղ կա add, սխում եք իր վրա ու ստեղից ընտրում եք այսա V-Ray environment fog, սխում եք OK։ Ստեղ միանգամից կարելի է միացնել այս պարամետրը scatter GI, որպեսզի ձեր global illumination-ը նորմալ հաշվի fog-ի դեպքում ու բնական լույսի տարածում ունենակ, եւ ստեղ մենք փոփոխելու ենք 2-3 պարամետր։ Գործ ենք ունենալու fog distance-ի հետ, սա ձեր ընդհանուր այդ մարախուղի խտությունն է, թիվը բարձրացնելու դեպքում խտությունը քչանում է, թիվը իջացնելու դեպքում խտությունը շատանում է։ Եվ փոփոխելու ենք այս մի պարամետրը, fog high, այսինքն մարախուղի բարձրությունը։ Հիմա մենք render տանք ու կտեսնենք բարձրությունը որտեղ է դրած, հնարավոր է մեջտեղից ներքև լինի կամ շատ ավելի ներքև կամ ընդհանուր ամբողջ բարձրությունով։ Այդ պետք է մի հատ փորձնական render անենք ու տեսնենք։ Եկեք անցնենք առաջ։ Ուրեմն տեսեք, նախնական sense մի հատ անհասկանալի բան render արեց։ Հիմա այս հաշվի առնելով սխալ բան բացեցի։ Բացենք մեր environment-ի setup-ը։ Այսա նշում եք V-Ray environment fog-ը, որ տակը պարամետրերը բերի, ու ստեղ եկեք բարձրությունը փոփոխենք։ Օրինակ դրած է 100, եկեք 3 անգամ քչացնենք, դնենք 30 ու հասկանանք որտեղ է մեր fog-ի բարձրությունը։ Հիմա նորից այս եկեք ստեղ սենց թողենք, որտեվ անընդհատ փոփոխելու ենք այս ամեն ինչը։ Հա, ու իդեպ ասեմ, որ այս IPR-ը ստեղ չի աշխատում, interactive preview-ն, այսինքն environment fog-ի դեպքում դուք միաժամանակ չեք կարա ստեղ պարամետր փոփոխեք ու տեսնեք ինչա կատարում, պետք է անպայման սխմեք render։ Ես էս մի հատ copy անեմ, որ համեմատենք ինչա տեղին ունենում ու render տանք, տեսնենք ինչա անելու այս 30 պարամետրով։ Ստեղ արդեն երևում է, որ իջավ ներքև, տեսեք հեսա մեր մարախուղը, ու հիմա կարանք խտության պարամետրը նայենք, քանի որ արդեն տեսնում ենք ստեղ ինչա կատարվում, այսա fog distance, այս թիվը եթե ես մեծացնեմ, օրինակ եկեք 10 անգամ մեծացնեմ, լավ 10-ը շատ է, եկեք 5 անգամ մեծացնեմ, 100-ը սարքեմ 500, այս նորից կլոն անեմ, որ տարբերությունը հետո նայենք, և հենց այսքան տեղը նորից render տամ ու տեսնենք ինչ ձևափոխվում խտությունը մարախուղի։ Սա էլ մեր tool տարբերակն է, եթե նայենք նախորդի հետ, տեսեք ստեղ ավելի խիտ է մարախուղը, ստեղ ավելի թույլ է։ Սենց թույլ մեզ պետք չի, եկեք մի քիչ խտացնենք, բայց այսքան խիտ չարժի պահել, այս 100 էր, այս 500, եկեք մենք դնենք 200, նորից տանք render տեսնենք ինչ տեսք ունի այդ 200-ը։ Հա, ասեմ ձեզ գույնն էլ կարող ենք փոխել, ես հիմա կարամ cancel տամ, գույնը փոխեմ, տեսնենք,
Այստեղ է fog color, ինքը սենց բաց մոխրագույնա դրած, ամեն դեպքում ես ճիշտ գույնա, ուղղակի ես ձեզ ցույց կտամ, որ կարելի է տարբեր գույներ օգտագործել, օրինակ կանաչ, սխմենք թող սենց կանաչ մարախուղ լինի, ես եթե ինչ-որ թունավոր տարածքներ եք ուզում ռենդեր անել, վարակված սենց կեղտոտոտով, կարող եք գույները փոխել ու միանգամից այդ ամբողջ ատմոսֆերան ձեզ մոտ կստացվի։ Սա մեր կանաչ մարախուղն է, հիմա եկեք բարձացնենք, եթե հիշում եք մենք դրել էինք 30, ինքը սենց իջավ ներքև, եկեք դնենք 500 ու տեսնենք կհերիքի ամբողջության բարձրությունը թե չէ։ Ինձ թվում է այստեղ խտությունը պետք է քչացնեն, որովհետև տեսեք բարձրացրեցինք, արդեն մութ է ռենդերանում, ես հիմա չեմ էլ ուզում թողեմ միջև վերջանի, որովհետև իմաստ չկա, պետք է մենք այս fog distance-ը շատացնենք, որ բան տենանք, տեսեք բան չենք տեսնում հիմա, եկեք ստեղից cancel տանք, ուրեմն դնեմ 500, տեսնենք սենց բան երևա, ընդհանուր սենց մի քիչ մուկ ստացվեց, երևի կանաչ գույնը ավելի մուկ էր, քան բաց մոխրագույնը, դրա համար սենց սևացավ, ես հիմա կփոխեմ գույնը, ոնց որ սկզբնական դրած էր, այս սենց կթողենք իրան, և ես մի քիչ էլ կբարձացնեմ բարձրությունը մարախուղի, որպեսզի հետևը երկինքը ավելի փակ լինի, ստեղ մեր մոտ էս էր fog high պարամետրը, կդնեմ 1000, այս հաստատ լավ բարձր է, խտությունը եկեք մի քիչ շատացնենք, 500 էր սարքենք 800, մի քիչ տեսանելի սարքենք մեր սցենան, երևի 800-ն էլ էր քիչ, եկեք cancel անենք, 1000 սարքենք ստեղ, խտությունը կչացնենք, ավելի տեսանելի սարքենք, բարձրությունը թող մնա սենց, մի քիչ կարող ենք ավելի սպիտակ դնենք գույնը, եկեք լավ, մա ռենդեր անենք, մեզ մոտ էլի մութ է, ինձ թվում է բարձրությունը շատ են բարձրացրել, այս high պարամետրը, եկեք դնենք 500, ճիշտ է, ինքը պատուհանից դուրս սենց երևում է, որ ամբողջը մարախուղի մեջ է, բայց ինքը խանգարում է, որ լույսը ներս գա, չնայած կարող եմ թողել 1000, ուրիշ բան փորձեմ, լույսը ուղակի շատացնեմ, ստեղ ես ուրեմն քչացրել էի արևի լույսը, որպեսի բազմոցի և պատի վրա չվարի, տեսեք ստեղ դրել էի 0.15 diffuse contribution-ը, հիմա ես կսարքեմ 1, իհարկե մենակ արևի լույսն ա ուժեղանալու, ստեղ մենք ավելի ընդգծված կտեսնենք ու հնարավոր է ընդհանուր լուսավորության վրա շատ քիչ ազդի, բայց եկեք մի հատ փորձենք, ինձ հետաքրքիր է ուղղակի, այս մի հատ կլոն անենք, իջացնենք ներքև և սխմենք render, տեսեք մեզ մոտ արևի ճառագայթները սենց ավելի ընդգծված volume light-ի նման սկսեցին ներթափանցել սենյակ, շատ հետաքրքիր բաներ կարելի է ստանալ, բայց ընդհանուր սենյակը մեկա մութ է մնացել, ինձ թվում է ուղղակի պետք է distance-ը քչացնել, ավելի պարզ թող երևա սենյակի մեջ, և կփորձենք բարձրությունը իջացնենք մարախուղի, տեսնենք դրա վրա ազդում է թե չէ, բայց եկեք հերթով անենք, այս նորից էլի կլոն կանեմ, save կանեմ, եկեք fog high-ը քչացնենք, դնենք օրինակ 300, այն ժամանակ 30-ն էր ստեղից արել, եթե 100-ը ստեղ կանի, ինձ թվում է 300-ը լրիվ հերիքելի է, որ այս սենյակը լինի մշուշի մեջ, ու սխմենք render, տեսեք մեզ մոտ այս տարբերակով լուսավորությունը ավելի շատացավ, ստեղից կարելի է ենթադրել, երբ որ մենք մարախուղը դնենք ավելի բարձր լինի, ինքը խանգարում է երկնքի լույսին և արևի լույսին, որպեսզի իրանք գան հասնեն այս սենյակը լուսավորեն, ոնց որ քչացնում է ընդհանուր լուսավորությունը, դրա համար չափից շատ պետք չի fog high-ը բարձրացնել, բարձրացրեք այնքան, մինչև ձեր սենյակը ամբողջությամբ ծածկված լինի, իսկ հիմա մենք ստեղ կփորձենք մի քիչ թուլացնենք արևի լույսը, տեսեք պատի վրա վառվել է, իհարկե ընդհանուր շողերը ներս ընկած շատ սիրուն է այս ամեն ինչը, բայց սենց վառած ինձ թվում է ճիշտ չի, դրա համար մենք այ այստեղից diffuse contribution-ը կդնենք 0.5, երկու անգամ կթուլացնեմ, հիմա եկեք հասկանանք էլ ինչ կարելի է փոփոխել, որ մի հատ վերջնական լավ որակով դնենք render անենք, fog high-ը երևի մի քիչ էլ կքչացնեմ, հուսով եմ առաստաղից ներքև չի իջնի, եկեք դնենք 200, փորձի համար կարող եմ սենց մի հատ փոքր տեղ այ այսենց դնել, միանգամից կզգանք ինչ ա մեզ մոտ փոփոխվել,
Ու նոր արդեն վերջնական կսկսենք հաշվելը։ Կարծես թե ոչ մի վատ բան տեղի չի ունենում, լուսավորությունը մի քիչ էլ ներսի շատացավ, բայց այդ մշուշը պահպանվեց, ոնց որ թե գույներն են ավելի լավ երևում, եկեք մի սենց փոքր տեղ էլ դնեմ հաշվելու, նոր վերջնական արդեն ժամանակ կծախսենք այս ամեն ինչի վրա։ Բարձրությունը իջացրեցի, մի քիչ էլ ընդհանուր լուսավորությունը շատացավ, իսկ ստեղ վարվածը չանցավ, բայց մի քիչ թուլացավ շողերը ներս ընկնող։ Եկեք ես խտությունը մի քիչ շատացնեմ, 1000 է դրե, որ ինքը լավ թափանցիկ լիներ սենյակը երևար։ Եկեք ստեղ դնենք 800, բարձրությունը թողենք նույնը, գույնը թողենք նույնը, մի քիչ երևի արևի լույսը իջացնենք, որ ստեղ չվարվի, հուսով եմ խտությունը քչացնելու հաշվին այս շողերը չի կորի, մի քիչ ավելի կշատանա։ Եկեք ստեղ դնենք 0.3 և մի հատ ընդհանուր նկարը հիմա ռենդեր անեմ, որտեղ սենց կտոր-կտոր չեմ հասկան ընդհանուր ինչ տեսք կունեն այս ամեն ինչը։ Տեսեք ինչ ստացվեց, խտությունը մի քիչ շատացեցի, արդեն են հեռվում բարձերը սկսեցին չերևալ ու ընդհանուր սենց մի քիչ պնդացավ մեր մարախուղը և շողերն էլ, տեսեք volume light-ը նորմալ երևում է, կարող ենք չգիտեմ, սենց թողենք, թե ինչ-որ բան փոխենք, իհարկե ստեղ ոնց որ սենց ինչ-որ մի հատ բան եմ տեսնում, չգիտեմ, այդ տարածությունը չի հերիքել թե չէ, ստեղ 200 էր, ես երևի կդնեմ 300, ինձ թվում է ստեղ ինչ-որ բան է խախտվել, եկեք մի հատ 300-ով էլ փորձենք, ու եթե ամեն ինչ նորմալ է, վերջնական կդնենք հաշվարկի, խտությունը 800-ից կսարքեմ 900, եկեք մի հատ էլ սենց փորձենք վերջնական, environment fog-ը սենց է, դուք պետք անընդհատ էքսպերիմենտներ անեք, փորձեք հասնել ձեր ուզած տարբերակին, ինքը իհարկե շատ դանդաղ անում, բայց ուրիշ տարբերակ առայժմ չկա, այսինքն կա RT-ի մեջ, այնտեղ 3-6-ի մեջ նոր մեթոդներ են մցրել, շատ արագ environment fog հաշվելու, volume light հաշվելու համար, այդ արդեն ձեզ V-Ray նորությունների մեջ կասեմ, հիմա ես ուղղակի բազային կուրսը ուզում այսօր ավարտեմ ես քանով, բայց բնականաբար մենք դեռ շարունակելու ենք ուսումնասիրել V-Ray-ը, ինչքան նորություններ դուրս գա, ես անպայման տեսանյութ կպատրաստեմ դրա վերաբերյալ, հիմա եկեք մի հատ էլ փորձնական ռենդեր անենք, տեսնենք ինչ ա ստացվել մեզ մոտ, ասեմ ձեզ, որ ես տարբերակները իզ մոտ ռենդեր անում 2-ից 4 րոպեվա ընթացքում, տեսեք նախորդը ստեղ գրած ա 4 րոպե 45 վայրկյան էր արել, հիմա չգիտեմ ես մեկ ինչքան ժամանակում կանի, բայց հաշվի առեք, որ սենց լիքը նոյզով վատ որակով մեկա ինքը դանդաղ ա ռենդեր անելու։ Ռենդերը ավարտվեց, 4 րոպե 7 վայրկյան տևեց էս ամեն ինչը, ու ինձ հիմա սենց դուր ա գալիս, ես հիմա ուզում եմ վերջնական որակը բարձրացնեմ ու դնեմ հաշվի, ստեղ արդեն մեր մոտ պատերը չեն վառում, volume light-ը պատուհանից ընկած սենց սիրուն ընգծված երևում ա, ճիշտ էի նկատել, որ fog high-ը ցածր էր դրած և ստեղից չէր սկսվում մեր ճառագայթները, մի քիչ ստեղ կտրված էր, 300 էս սենյակի համար բարձրությունը նորմալ ա, դուք էլ անպայման կտեստեք, որ համոզվեք ձեզ մոտ ամեն ինչ նորմալ ա, խտությունը 900 նորմալ ա, տեսանելի են համ բարձերն են սենց մի քիչ երևում, համ ընդհանուր սենց ատմոսֆերան էլ ա շատ լավը, գույնը դե գույնին ձերտալ պետ չի, ու ի սկզբանե քաթերջիայը միացրել էի, այսքան բան, շատ պարզ ա ֆոգը աշխատում, իհարկե ստեղ լիքը հնարավորություններ կա տեքստուրաներ դնելու, բացի մարախուղից մենք կարանք ծուխել ստանանք, ոչ թե միայն սենց փափուկ մարախուղ լինի, այլ սենց կտոր-կտոր կտրտված, հա, ծուխալիքների նման, բայց այդ հետո առանձին դասերում ես կասեմ, հիմա եկեք ուղակի որակը բարձրացնենք ու ռենդեր անենք, որակը բարձրացնելու համար մեզ էս նոյզն ա պետք, մեկ չեմ դնի, կդնեմ 2, որտեղ դենոյզերով ահակին այդ խնդիրը կարամ լուծեմ, չեմ ուզում շատ երկար սպասեմ, Global Illumination-ից ստեղ 0 չեմ դնի, կդնեմ -1, իհարկե իդեալական կլիներ, որ ստեղ դնեի 0, ուղղակի ես այդքան չեմ ուզում սպասեմ, ստեղ կդնեմ 1000, ինձ թվում ա կհերիքի, հա, ստեղ դրեցի 0.2 և V-Ray Denoiser-ը կմիացնեմ, մնացածը արդեն ժամանակի հարց է, գնացինք։ Մեր ռենդերը ավարտվեց, այդ ամեն ինչը տևեց 11 րոպե 14 վայրկյան և կարելի ասել տենց միջին բավարար որակ ստացանք, իհարկե դենոյզերը սաղ նոյզը հանեց, բայց մի քանի դետալ կորցրեցինք մենք դրա հաշվին, եթե հետ բերեմ առանց դենոյզերի, ստեղ կնկատենք, որ ավելի սենց սրված են ճառագայթները, ստեղ էլ
ավելի սուր է, հիմա դնեմ դենոյզեր, տեսեք մի քիչ այդտեղ լղոզվում է, բայց ընդհանուր այդ նոյզից մենք ազատվեցինք։ Իհարկե, եթե ես ժամանակ չփորձեի խնայել եւ այդտեղ դնեի 0.01 կամ 0.007 կամ 0.05 եւ դենոյզերը դնեի, որ շատ քիչ աշխատեր կամ 0.005-ի դեպքում ընդհանրապես կարայ չդնեի, այդտեղ լավ դետալներ կունենայի։ Ինչևէ, ինձ թվում է արդեն պարզ է, դուք հասկացաք ոնց է պետք օգտագործել V-Ray Environment Fog-ը։ Ճիշտ է, եթե մի քիչ իրան խիտ դրեցի, որ sense ավելի ակնհայտ ցույց տամ, բայց դուք կարող եք իրան շատ թույլ դնեք, պարամետրերը արդեն հասկացաք ոնց է պետք աշխատացնել, ինքը sense մի քիչ լինի, sense թեթև տրամադրություն լինի, հա, օթ լինի ոնց որ, արդեն ձեր ռենդերը էական կլինի լավը։ Բնականաբար էս ամեն ինչը կարելի է Photoshop-ով էլ մի քիչ էլի մշակել, ես չոր sense ավարտելու ենք ու վերջնական հենց sense տեսքով իրան պահենք, չէ, լիքը տեղ կա այս ամեն ինչի վրա աշխատելու։ Ես հետագայում տենց առանձին փոքր դասեր կունենամ, ավելի տենց դասեր չեն լինելու, ավելի խորացված վիդեոներ են լինելու, որտեղ ես տարբեր տենց խնդիրներ կլուծեմ ու ընդհանուր sense render Photoshop-ը ամբողջությամբ կաշխատեմ վիզուալ տեսքի վրա։ Հիմա ես եկեք save անենք, հետո Photoshop-ով կփորձեմ ինչ-որ մի բան անել իրա վրա, այս մի քիչ Photoshop-ով հետը խաղալուց հետո։ Տեսեք, սա ռենդերներ, իսկ սա մի քիչ Photoshop։ Դե ինչ, մեր բազային կուրսը մոտեցավ ավարտին, բայց դա չի նշանակում, որ էլ V-Ray-ի հետ կապված տեսանյութներ չեն լինելու։ Մենք ուղղակի վերջացնում ենք բազայինը, որը ձեզ սովորացրեց V-Ray-ով աշխատել։ Եթե դուք նայել եք եւ ըմբռնել եք այս 15 դասերը, ուրեմն կարելի ասել դուք գիտեք V-Ray-ով ռենդեր անել։ Ու ասեմ ավելին, ձեզ շատ հեշտ կլինի V-Ray-ից հետո սովորել ցանկացած ուրիշ ռենդեր։ Այդ ամեն ինչը ձեզ մոտ տևելու է մի քանի օր։ Ես ընթացքում էլի V-Ray-ով փոքր խնդիրներ կլուծեմ, դա կխորացնի ձեր գիտելիքները ռենդերի։ Բնականաբար, երբ որ V-Ray-ի նոր տարբերակներ դուրս գա եւ այնտեղ նոր փոփոխություններ լինեն, ես անպայման այդ ամեն ինչին կանրադառնամ։ Ձեզնից պահանջում է ուղղակի գրանցվեք Edge-ին, հետևեք իմ նյութերին, պատմեք ձեր ընկերներին, կիսվեք, շեր արեք այս նյութերը, դա ինձ ավելի կմոտիվացնի զարգացնել այս ալիքը։ Իսկ ես ձեզ ասում եմ ստեսություն, մենք կհանդիպենք հաջորդ թողարկումներում։